Երևանը առհասարակ վերջին տասնամյակներում նամանավանդ շատ ինտենսիվ եւ անկանոն կառուցապատվել է։ Եվ երբ 2022 թվականին ես առաջարկում եմ այդ մարդկանց համար քաղաքի կոնցեպտը, առաջին պատկերը, որ իմ առջև գալիս էր, այդ ավտոտնակներով պատված բակերն էին եւ խաղահարապարակների բացակայությունը եւ նույն մեր մանկությունը, երբ որ մենք էինք այդ ավտոտնակների տանիքներով վազվզում եւ խաղալու տեղ շատ քիչ կար։ Առաջին ծրագրերը, որի վրա կենտրոնացանք, դա հենց բակային ծրագրերն էր։ Մենք այս ցանկապատները բոլորը վերացնում ենք ամբողջ քաղաքից, որովհետև այս ցանկապատների վերջը այս է։ Մեր ավտոները երեխեքի խաղալու տեղից կարևոր չի, ոչ է մեր գարաժն, դրանից կարևոր։ Մեր բոլորից է կարևոր, բոլորը։ Եթե երեխեքի խաղալու տեղը կարևոր է, երեխեքի խաղալու տեղը պետք է լինի, կանաչը պետք է լինի, նստելու տեղը պետք է լինի, ավտոյի դարդը հետո կմտածենք։ Բակային ծրագրերում առաջին հերթին պետք էր անել բացազատում, մաքրում տարատեսակ կառույցներից, ցանկապատներից, ավտոտնակներից եւ այլ շինություններից, եւ հետեւապես դա նաեւ որոշակի լարվածություններ առաջացնում բակերում, եւ վստահաբար այդ լարվածությունն էլ ուներ իր հիմքերը, որովհետեւ շատ դեպքերում այդ կառույցները քանդվել էին, ցանկապատները քանդվել էին տարիների ընթացքում եւ դրանց փոխարեն նոր շենքեր էին առաջացել, այսինքն մարդկանց մոտ կար որոշակի անվստահություն այս պրոցեսի նկատմամբ, բայց կարծում եմ հիմա արդեն 2024 թվականին գրեթե բոլոր բակերում, որտեղ որ այցելում ենք եւ մարդիկ տեսնում են, որ նախագիծ ունենք եւ պատրաստվում ենք հիմնանորոգենք, արդեն գիտեն ինչի մասին է խոսքը, արդեն հասկանում են, որ նոր կանաչ տարածքներ են լինելու, նոր խաղահարապարակներ են լինելու եւ ավելի մարդկանց համար է դառնալու հենց իրենց բակը։ 180 աստիճան փոխվել է մեր բակը։ Ականա տեսնենք։ Բակերը փոխվել են թե չեն փոխվել։ Խնդրեմ։ Սա գարաժներ էր, ավտոներ։ Շատ լավ գարաժներ չկա։ Քանդեց այդ գարաժները եւ մեզ համար սարքեց սենց խաղալու տեղ։ Մենք էլ չեն գնում հեռու տեղ խաղալու, ստեղ ենք խաղում։ Փրոշկա, ես 72 տարի էստեղ ապրում եմ, ազնու լուսա տեսան տեսաշխո։ Մենք միայն ուրախ ենք, որ դուք խաղալու։ 40 տարի երազել ենք, որ էսից բակ ունենանք։ Երևանի բակերը վերադարձվում է ժողովրդին։ Վստահաբար այդ բակում ապրող մարդը մեզանից լավ գիտի, թե ինչն է իրեն հարմար, ինչն է իրեն անհարմար, եւ հետեւապես մարդկանց կարծիքները լսելը, իրենց հետ քննարկելը նախագծերը, հենց նրանով են կարևոր, որ այդ նախագծերը որոշակի փոփոխություններ կարող են կրել եւ մարդկանց ցանկությունները, այն մարդկանց, ովքեր այդ բակում ապրում են, ուղղակի ներմուծվում են այդ նախագծեր եւ համապատասխանաբար ստանում ենք այն, ինչ որ նաեւ մարդկանց սրտով է։ Ամենաճիշտ տարբերակն այս, որ բնակիչ, ղեկավար իրար հետ խոսան, հասկանան, ճիշտ լուծում գտնեն, որ ոչ մեկին մեկին լավ չլինի, մեկին վատ, երկուսին էլ լավ լինի։ Լսելն էլ մեծ նշանակություն ունի։ Այդ հարգանքը, մոտեցումը, գիտես ոնց, որպես պաշտոնով չմոտեցած։ Ես մենակ ուրախ եմ։ Մենք շարունակաբար աշխատում ենք մեր ստանդարտների վրա եւ նույնը վերաբերում է բակային ծրագրերին, այսինքն եւ նախագծերն են ավելի ստանդարտացվում։ Իհարկե սխալներ էլ նույնպես ունեցել ենք եւ այդ սխալների վրա որոշակի փորձ հավաքել ենք եւ այդ փորձի շնորհիվ է, որ կարողանում ենք ավելի բարձր որակ ապահովել եւ բակերում եւ մայթերում եւ բոլոր մնացած տեղերում, եւ սա շարունակական գործընթաց է, եւ շատ կարեւոր է, որ այս գործընթացը որևէ մի կետում չկանգնի, եւ շատ կարեւոր է, որ քաղաքապետարանը միշտ շարունակաբար պարտադիր իր հիմնարար դրույթներում ունենա, որ այս տեսակ աշխատանքները ուղակի կասեցնել, կանգնեցնել չի կարելի։ Կարելի է լավարկել, կարելի է փոփոխել, կարելի է նոր մոտեցումներ ունենալ, բայց երբևէ այլևս չի կարելի վերադառնալ այն տրամաբանությանը, որ
Երևան քաղաքում բակերում կարելի էր անել ամեն ինչ, բացի խաղահրապարակներ կառուցելուց։ Ուշարձան շենքեր, որոնք որ կարելի ասել անտերության են մատնված, չեն շահագործվում, ջարդված պատուհաններով են եւ այլն, եւ այստեղ կարծում եմ մենք ունենք անելիք։ Երևանում այսօր անմխիթար վիճակում գտնվող շուրջ 3 տասնյակ ուշարձան շենքերի սեփականատերերը հայտնի չեն կամ էլ նրանց գտնվելու վայրը պարզ չէ։ Հիմնականում դրանք 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի սկզբի, այսպես ասած, ընդուված սև շենքերն են։ Մի մասը անվտարության հետ կապված խնդիրներ ունի, մի մասը լքված է, մի մասը ոչ պատշաճ օգտագործվում։ Պատմամշակութային արժեք ներկայացնող շենքերի պահպանության նպատակով Երևանի քաղաքապետարանը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ մեկնարկել են նոր գործընթաց՝ սեփականատերերին գտնելու եւ շենքերը վերականգնելու համար։ Քաղաքապետարանը այս առումով համագործակցում է նաեւ կադաստրի կոմիտեի եւ ներքին գործերի նախարարության հետ, որպեսզի կարողանանք կամ սեփականատերերին վերհանել կամ նրանց գտնվելու վայրը վերհանել եւ ապահովել նրանց կողմից ուշարձան շենքերի պահպանության այն պարտականությունը, որ սեփականատերերի վրա դրված է օրենքով, ինչպես նաեւ ավականու որոշմամբ սահմանված կարգով այդ ամրապնդման, վերականգնման եւ պահպանման աշխատանքների իրականացում։ Բոլոր սեփականատերերին ուղարկվել են ծանոցումներ իրենց ստանցնած պարտավորությունների կատարման մասին։ Արձագանքել են ընդհանրապես 1-2-ը պատրաստակամություն հայտնելով ապահովել շենքերի պահպանությունը։ Որոշ դեպքերում ծանոցումները նույնիսկ տեղ չեն հասել սեփականատերերը, որոնք ֆիզիկական ու իրավաբանական անձինք են, արտերկրում են։ Սեփականատերերի վրա դրված պարտականությունները իրականացնելու դեպքում օրենսդրությունը նախատեսում է վարչական տուգանքների կիրառում։ Քաղաքապետարանը ներկայումս նախաձեռնել է նաև մեկ այլ գործընթաց՝ Երևանի տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխությունները, մասնավորապես նպատակ ունենալով ստեղծել այնպիսի նոր իրավական դաշտ, որտեղ հնարավոր կլինի համայնքի կողմից միջամտել եւ իրականացնել շենքերի պահպանությունը այն դեպքերում, երբ սեփականատերերը դա չեն անի, որովհետեւ այնուամենայնիվ դա հանդիսանում է ոչ միայն նրանց սեփականությունը, այլև քաղաքի եւ պետության պատմամշակութային ժառանգությունը, այնուհետեւ իհարկե կրած ծախսերը սեփականատերերից ստանալու ակնկալիքով, ինչպես նաեւ էապես ավելանելու են վարչական տույժը, դրանք կհասնեն շատ մեծ գումարների։ Օրենքի նոր նախագծով իրապես շատ չոր կոշտ մեթոդներ են ենթադրվում հուշարձան շենքերի պահպանման կանոնների խախտումների դեպքում։ Ինչ վերաբերում է հուշարձան շենքերի նկատմամբ նախագծային շեղումները, ուղղակի հանցագործություն են, եւ այդ նախագծային շեղումների, այսպես ասած, վերացումը սեփականատերերի պարտավորությունն է, եւ այդ պարտավորությունը պետք է պահպանվի կամ կպարտադրվի։ Քաղաքը պետք է անի ամեն ինչ պահպանելու Երևանի պատմամշակութային ժառանգությունը։ Օրենքը նախատեսում է նաեւ հնարավորություն դատական կարգով սեփականատերերից հետ վերադարձնելու անտնտես վարպահվող հուշարձան շենքերը։ Մեր նպատակը իհարկե ոչ թե սեփականատերերից այդ հույքի բռնագանձումն է կամ դրա ստեղ հնարավորության ստեղծումը, այլ որպեսզի նրանք կատարեն իրենց պարտականությունները։ Լիահույս ենք, որ այս գործընթացը շուտով արդյունքներ կգրանցի։ Այդ շենքերը, որ հասցրել է այդ օրին, որ այսօր փակ են կամ կիսաքանդ են, նրանց պետք է պատժեն, երկրորդ այդ շենքերը անպայման պետք է վերականգնվի։ Դրանք պատմական հուշակոթորներ են։ Որոշակի պետական աշխատանքներ տարվում են, որոնք որ կարագացնեն ընթացքը մշակութային կառույցների ճշգրիտ օգտագործմամբ։ Ամրակայում, նորոգում, վերականգնում ու պահպանում պատմամշակութային շենքերը պետք է ոչ միայն արտաքինից լինեն բարեկարգ, այլև ներսից։ Մինչդեռ այսօր որոշ շենքեր գտնվում են պարզապես վթարային վիճակում։ Համայնքն ու գործատիրը մեկտեղել են ուժերը Երևանի պատմական դիմագիծը վերականգնելու ուղղությամբ։ Ունենք քաղաքապետի որոշում,
աշխատման աշխատանքներն ենք իրականացնում։ Համայնքային սեփականություն հանդիսացող հողամասի վրա ինքնակամ շինարարություն են արել։ Ոչ մի փաստաթուղթ չկա, չի էլ կարող լինել։ Պարիսպը, որ կառուցված էր, սա վերջերս է կառուցվել։ Բազմաթիվ անգամներ մեր աշխատակիցների կողմից, Աջափնյակ վարչական շրջանի աշխատակազմի կողմից զգուշացվել է, որ մի արեկապորինություն, քանի որ քանդվելու է։ Չեն լսել մեր հորդորներին։ Երակշռող մասի վերաբերյալ ունենք կազմած արձանագրություններ, կան թվով երկու հատ չհայտնաբերված, կառուցապատող դրություն ենք ուղարկել ոստիկանություն, փորձել ենք հարևաններից ճշտել, պարբերաբար ընդհուպ էլեկտրոցանցից և այլը, և բոլոր հնարավոր միջոցները դիմել ենք, կառուցապատողին չենք հայտնաբերել, բայց հարևանների բոլորին տեղեկացրել ենք։ Տարածքը նախորոք պետք է սեփականաշնորեին, ու սեփականաշնորման մեկ ձև կա՝ աճուրդային տարբերակով։ Պետք է դիմեին Երևանի քաղաքապետարան, տարածքը պետք է ազատ լիներ, համապատասխան չափագրություն պետք է ունենային գեոդեզիական, դիմեին քաղաքապետարան աճուրդային կարգով տարածքը ձեռք բերելու համար։ Ոչ մի քայլ չի արվել։ Կյանքի համար վտանգ ներկայացնող հոսանքների տակ են գտնվում մեր շինությունները, պարտավոր ենք մենք հետևանքները վերացնենք։ Ռեզավորման աշխատանքներ հիմա գնում է 24 ժամվա մեջ, ասֆալտապատումը իրականացվելու է, իհարկե հաշվի առնելով, եթե ֆորսմաժորային անձրևային եղանակ չի լինում։ Մինչև վաղը արդեն ասֆալտ-բետոնե ծածկի տեղադրման աշխատանքները ավարտված կլինեն։ Մայրաքաղաքում անխափան երթևեկությունն ապահովելու նպատակով այս օրերին 3 վարչական շրջաններում ճանապարհների միջին նորոգման, փոսալցման ու ճակալցման աշխատանքներ են իրականացվում։ Ցանցայինի դեպքում ճակալցման աշխատանքները այդքան է նպատակահարմար, չի կարելի դիտարկել նաև այս հատվածը, մենք ինքներս որպեսի փոսայինով նորոգենք, որպեսի չսպասենք, որ ինքը դառնա հետագայում արդեն փոսանդրված։ Ավելի քան 30 տարի անց մայրաքաղաքի ճանապարհները ասֆալտապատվում են նոր տեխնոլոգիայով։ Երևանի քաղաքապետի տեղակալ Լևոն Հովանեսյանն է շրջայցի ընթացքում ցանոթացել գործընթացի որակին ու արագությանը։ Կանգնակը դրված չի, այսինքն ինքը իր սկզբական դիրքից խնդիր չունեցել, չի բարձրացվել ինքը, դրա համար ընդհանուր հարցության հետ խոսումը, դրա համար այս վիճակով մենք թողել ենք այստեղ։ Այն ինչ որ չի խոսում, մենք առանձին կառավարում ենք, որ ասում ենք, որ այո, շատ է, նույնը հեղատարի մասին, հեղատար համակարգի մասով նույն աշխատանքերը արել են։ Դե նորմալ է, արդեն ենկավ ասավ 120 աստիճանի ունենք 3 ծրագիր, դրանք են փոսալցման աշխատանքները, այսինքն այն փողոցները, որոնք տեղային լուծումների կարիք ունեն, և որոշ հատվածներում արկայն փոսեր իրականացվում են այդ հատվածների քերման աշխատանքը, և փոսային նորակում է տեղնում, հատվածաբար ասֆալտապատում է իրականացվում։ Հաջորդ ծրագիրը դա միջին նորոգման աշխատանքն է։ Միջին նորոգման աշխատանքների շրջանակում ամբողջությամբ փոխարինվում է 5 սանտիմետր լայնությամբ երթևեկելի հատվածը ամբողջ փողոցի երկայնքով, և այս տարի աննախադեպ քանակի միջին նորոգման աշխատանքներ իրականացվելու այն հատվածները, որտեղ որ երթևեկելի հատվածը բարվոք վիճակում է, բայց առկա են երթևեկելի հատվածում ճաքեր, և իհարկե դրանից խուսափել անհնարին է։ Մեր այլ ծրագրի շրջանակում իրականացվում են ճաքալցման աշխատանքներ։
Միասնիկյան Պողոտայում հաշվի առնելով տրանսպորտային հոսքի խտությունը, ասֆալտապատմանը զուգահեռ ֆրեզավորում է իրականացվում։ Ընդհանուր երկարությունը Միասնիկյանի, որ անելու ենք Էսկոմ եւ դեպի ներքև ինչքան է կազմում։ Պարոնով, այսինքն 4 կիլոմետր է կազմում մի ուղղության վրա Միասնիկյան Պողոտան, արդեն մեկնարկել ենք բարձացող հատվածի ասֆալտաբետոնյա ծածկի տեղադրումը, մյուս ուղղությունով ֆրեզավորման աշխատանքներն ենք իրականացնում։ Մոտավոր 10-ից 15 օրվա ընթացքում ամբողջությամբ Միասնիկյան Պողոտան կավարտենք։ Հանձնելները շատ են խանգարում, թե հասցնում եք արանքում։ Հասցնում եք, չէ՞։ Մենք ենք աշխատանքից որ ավելի շուտ ժամանակի շուտ բրձնենք։ Տեղումների ծավալն ամսական հասնում է նորմի 150-ից 200%-ին, որի հետևանքով էլ գործընթացը երբեմն դանդաղում է, սակայն արվում է ամեն ինչ վարորդների առջև ծառացող հիմնական դժգոհություններն արագ վերացնելու համար։ Մինչև սեպտեմբերի 1-ը նախատեսում ենք մեծ թափով աշխատանքները ավարտել Active Citizen հավելվածի միջոցով։ Շատ մեծ ուշադրություն ենք դարձնում քաղաքացիների բողոքներին, որոնք շատ արագ լուծումներ են ստանում։ Կան որոշակի հատվածներ, որոնք բնական ազդեցության հետևանքով չեն շարքից դուրս գալիս, մասնավոր կազմակերպությունների կողմից կամ հանրային ծառայություններ տրամադրող կազմակերպությունների կողմից, մասնավորապես Veolia Ջուր, Gazprom Armenia հետ ընկերությունների կողմից իրենց ներազդեցության հետևանքով են շարքից դուրս գալիս։ Երևանի քաղաքապետարանը իհարկե իր առջև խնդիր է դրել, որպեսզի պարտադիր այդ հատվածները բերեն նախին տեսքի եւ ասֆալտապատման աշխատանքները իրականացվեն պատշաճ որակով։ Մինչև տարեվերջ վարչական 10 շրջաններում ճանապարհային պատկերն այլ կլինի։ Նոր վարչական շրջանում ճանապարհների միջին նորոգումն ավարտված է 6 հասցեներում։ Էրեբունիում եւ Նուբարաշենում փոսային նորոգմանը զուգահեռ ուղղվում է նաեւ դիտահորերի նիշերը։ Նոր կմարաշում էլ ջրագիսն անցկացնելուց հետո նախատեսված փողոցներում շարունակվելու է միջին նորոգումը։ Ընթացիկ տարում ընդհանուր առմամբ Երևանում շուրջ 52 կիլոմետր ճանապարհ կբարեկարգվի։ Ապակի մեջ ու ուրիշ աղբամանի մեջ պետք է չգցենք։ Պլաստիկը կապույտ աղբամանի մեջ է, կարմիրը մետաղին է, դեղինը թղթին է, կանաչը ապակուն է, այն մյուս կանաչը մնացորդին է։ Տեսակավորում ենք առաջինը, որ բնությունը չկեղտոտվի։ Դրանից որ պետք է ստանանք նոր իրեր։ Վտանգավոր թափոնների կառավարման ծրագրի շրջանակներում բոլոր մանկապարտեզներին Երևան քաղաքում տրամադրվել էին նվեր գույք թափոնամանների տեսքով եւ հատուկ քաղաքարտերի, որպեսզի երեխաները ծանոթանային տեսակավորման մշակույթին, իմանային թե որ տեսակի թափոնը որ արկում է հարկավոր տեղադրել։ Տեսակավորում ենք առաջի հերթում, որպեսզի մեր երկիր մոլորակը մնա մաքուր, չունենան կեղտոտ հոտ։ Երկրորդն է, որ ով աշխատում է աղբը գործարաններում, սարքում է նոր իրեր, իրանց է գործը հեշտանա։ Գետնին աղբ գցենք, նրանք կուտակվեն հողի տակ, որ մենք մի բան տնկենք, ինքը չեր աճի, համե որ եթե շուտվանից տնկած լիներ, էդ է չեր աճի։ Մենք 2 ամիս շարունակ արդեն երեխաների մեջ ներդրել ենք այս ծրագիրը, փորձում ենք սովորեցնել, որ աղբը պետք է տեսակավորել, դրանք վերամշակել եւ նոր իրեր ստանալ դրանցից։ Այս տարիքից արդեն պետք է երեխաները կարողանան տեսակավորել, հմտանան այդ գործում, ինչու՞ չէ նաև ծնողներին ստիպեն, որ տաննել մեր ներդրված գիտելիքները, տաննել իրենք, կիրառեն, որպեսզի մեր բնությունը մաքուր լինի, շրջակա միջավայրը աղտոտված չլինի, ապրենք մաքուր երկրում։ Ես իմ տանը տեսակավորում եմ թղթերը,
նկարած, որ չի ստացվել է լավ մոտըս, պլաստիկը, տաղը, ջարդված ամանները։ Եվ որ ես գայս մանկապարտես, ինձ հետ վերցնում են ու կծում են տարբեր աղբամանների մեջ։ Կետ արդեն տեղադրվել է եւ դրանք շարունակում ենք ավելացնել, մինչեւ 300 կավելացնենք կետերը։ Կետերին կարող են ծանոթանալ Green Yerevan.am կայք հաճախելով, կտեսնեն այնտեղ քարտեզի պատուհանը, մուտք կգործեն եւ կծանոթանան, թե այս պահին կոնկրետ որտեղ կան տեղակայված եւ որն է իրենց ավելի մոտ գտնվում։ Ինչը որ ունենք մանկապարտեզներում տեսան խաղալիքների վրա, երեխեք ջան, օրինակով հիմա տեսնում ենք ստեղ տեղադրված։ Ձեզ նույնիսկ մի քիչ կարողա դժվար լինի օգտվել, բայց ձեր ծնողներին, որ դուք ասեք, իրենք ձեզ կօգնեն, դուք կմոտենաք արդեն արխերին ու դու կարող ես արդեն գցել։ Պատան մեքենան գալիս է եւ աղբը տանում է հատուկ այդպես գործարաններ, որտեղ արդեն սկսում են մշակել այդ աղբը եւ որ մշակում են, արդեն դառնում են նոր, օրինակ իրեր, օրինակ ապակին ջարդված դառնում է նոր բաժակ ապակից։ Պետք է աղբը չգցել գետնին, որ մենք չհիվանդանանք, առողջ մնանք։ Մենք պետք է մաքուր պահենք մեր բնությունը, որ մեր բնությունը չփչանա։ Նախագիծը շատ կարևոր է, քանի որ բոլոր երեխաները կարողացան հստակ հասկանալ տարանջատել թափոնները։ Եթե մենք ամեն մեկս չմտածենք մեր բնության մասին, ապա ոչ մեկին չեն կարող մեղադրել ապագայում էկոլոգիական խնդիրների առաջացման դեպքում։ Սա այն նախապայմաններից մեկն է, որ բարձր գիտակցությամբ հասարակության լիարժեք անդամ ձևավորելու համար, քանի որ նրանք ավելի հոգատար են դառնում շրջակա բնությանը, հոգատար են դառնում հենց իրենց կյանքին։ Սոցիալական պատասխանատվություն պետք է լինի յուրաքանչյուր քաղաքացու մոտ, որպեսզի գիտակցաբար մոտենա այդ հարցին, մտածելով մեր շրջակա միջավայրի ախտոտվածության մասին։ Բոլոր մանկապարտեզներում շարունակական պետք է նման աշխատանքներ իրականացնենք, նաև աշխատանքներ ենք իրականացնում դպրոցներում, հենց դա հիմք է հանդիսանում, որ տեսակավորման մշակույթը կզարգանա, ինչը կնպաստի միայն քաղաքի շրջակա միջավայրի պահպանությանը։ Ձգտիր կանաչ ապագայի, վերամշակենք միասին։